Գործընկերներ, սիրելի ժողովուրդ, հայրենակիցներ, ինչպես արդեն ասեցի, ծանր օրեր ենք ապրում, բայց կոնկրետ հետևյալի մասին։ Նախորդ երկու ելույթները ես ասեցի, թե պատասխանությունը ումն է, դա բոլորին հայտնի է։ Հիմա ինչ պետք է անենք։ Ցավոք, այսօր Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն Արցախի Հանրապետության երաշխավորը չի, նույնիսկ ինքը իր երաշխավորը չի այս իշխանության օրոք։ Եվ մեկ գիշերում կորուստների չափը կարող այնքան անդառնալի լինի, որ որևէ մեկը չպատկերացնենք, թե դա ոնց կարող է լինի։ Խոսքը վերաբերում է Թուրքիայի մոտալուտ հռետորաբանության և ուրեմն գործողությունների, սպասվող գործողությունների մասին, որի հետ կապված մենք բնականաբար բացարձակ պատրաստ չենք։ Բացարձակ։ Դրա համար մեկ օր ավել մնալ այս իշխանության, ուրեմն այնպիսի հետևանքների կարող աբերի, որ ընդհանրապես դուք ոչ մեկ ոչ մի ասելու բան չունի։ Այս առումով չենք էլ կարող ունենանք։ Հիմա մի հատ կոնկրետ օրինակ բերեմ, Շուշիի հանձնումը։ Եթե քարտեզը դուք գիտեք, թե որտեղ է Շուշին, տենց բան, ես դրա մասին ասեցի, անհնար է, որ դու 4 կողմից ունենաս քո ուժերը դիրքավորված և չմոտենաս, որ կտրես Թշնամուն։ Խոսքը գնում է հյուսիսից, ընդեղ բան չկա, ուրեմն Ղափանից ինքը 137 կիլոմետրի վրա է, ուրեմն Բերձորից ինքը 35 կիլոմետրի վրա է, Ստեպանակերտը 10-12 կիլոմետրի վրա է, ինքը չհասկացա։ Իսկ ինչ է կատարվում։ Եթե դու 4 կողմից կարայիր կտրեիր, այն էլ կրկնակի ու դու չես արել, սրա համար անպայման հստակ պատասխանության ինստիտուտ պետք է։ Այո, քաղաքական մեծամասնությունը 100%-ով մսխեց ժողովրդի վստահությունը, 100%-ով։ Եվ ես երբ որ ասում եմ, պետք է գալ այս ամբիոնից պատասխանությունը ներկայացնել, թե դուք ո՞նց եք պատասխանատու, դուք կիսում եք ձեր ղեկավարի պատասխանությունը, թե ամեն մեկը ձեր համար է, թե ստեղ կոլեկտիվ պատասխանության ինստիտուտ կա, եթե կոլեկտիվ, շատ ավելի վատ։ Այսինքն ի՞նչ է նշանակում հանրային, եկեք հանդարտության, որ ի՞նչ լինի, որ հիմա էլ Հայաստանի մաս անցնենք, ասենք փոքր մաս անցնենք, որ խոշորը պահպանենք։ Հաջորդ հանգամանքը կապված ուրեմն Ռուսաստանի Դաշնության հարաբերությունների որակի հետ։ Այո, Ռուսաստանի Դաշնության հետ այս իշխանությունը այլևս դատապարտված է, չի կարողանալու վարի համապատասխան բանակցություններ և որոշակի կարողանա բարենպաստ ռեժիմի դիրքավորում ապահովի, դրա համար ինքը պետք է հեռանա և պետք է անցումային կառավարություն լինի, որը կարողանա ապահովի այն ամենը, ինչ որ մենք ասում ենք։ Հարգելի գործընկերներ, մենք կանգնած ենք ճակատագրական օրերի առջև, ճակատագրական օրերի առջև, և այսպես գալ, գիտեք ինչ է ստացվել, 2 տարի առաջ որ եկել են ստեղ, ոնց եկել են, տենց էլ գնալու են, ոնց որ եկել եք, տենց էլ գնալու են։ Եվ Հովանես ջան, այո, վատ է, շատ վատ է, որտեղ ժողովրդի վստահությունը դուք մսխեցիք, դուք կառուցեցիք մի պետություն, դու հիշում ես ինչ եմ ասում, դու կառուցեցիք մի պետություն, որը քո անվտանգության երաշխավորի բնույթին հակառակ էր գնում։ Այսինքն դու մի պետություն ես կառուցում, բայց քո անվտանգության երաշխավորը լրիվ ուրիշ պետությունն է։ Ոնց է լինելու, դա դուք մտածել եք դրա մասին։ Դու ստեղ մի քաղաքականություն եք վարում, որ Ռուսաստանի Դաշնության բողոքականությունը, տրամաբանությունը լրիվ ուրիշ է, բայց պաշտպանեց ասես արի, բայց տես բանալում ընտանիքում, երբ որ լինում են հարազատներ, իրարից էապես շատ տարբերվող, ուրեմն ինչ է անում, մեկը հեռանում է դրանից, չի պաշտպանում, որովհետև իրա բնույթին հակառակ է դա։ Այ դու կառուցում եք տենց երկիր, եւ այս փաստը դա է։ Մենք պետք է օղենք եւ պետք է ստանանք մի պետություն, որը կարողանում արժանապատիվ ապրի, որովհետև հայ ժողովուրդը մեղավոր չի, որ դուք եկել եք իշխանության եւ տապալում ենք ամեն ինչ, տնտեսական հեղափոխություն էին անում, պատում եք։